Խաչքարը տափակ քարե սալ է, որի մի կողմի վրա փորագրված կոմպոզիցիայի հիմնական տարը խաչն է։ Այսպես է նկարագրվում խաչքարը տարբեր հանրագիտարաններում։ Սակայն Հովանես Շարամբեյանի անվան ժողովրդական ստեղծագործության կենտրոնում հնարավոր է տեսնել խաչքարերը ոչ թե իրենց ավանդական տեսքով քարի վրա, այլ թղթի վրա։ Հայոց խաչքար, այսպես է կոչվում այն նախագիծը, որով ճապոնացի պրոֆեսոր և արվեստագետ Կունիտո Նագաոկան ներկայացնում է իր ծրագիրը։ Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության աջակցությամբ 2012 թվականից ճապոնացի արվեստագետը Երևանի Գեղարվեստի Պետական Ակադեմիայի ու Մայրաթոր Սուրբեջ Միասնի թանգարանային բաժնի հետ համատեղ դրոշմատպման տակու հոն տեխնիկայի միջոցով սկսել է պատճենել որոշ խաչքարեր։ Այս տեխնիկային այսօր տիրապետում են հիմնականում ճապոնացիները։ Դրոշմատպման համար անհրաժեշտ է բնական բույսերից պատրաստված բարակ, բայց ամուր թուղթ և համապատասխան ստվերաներք։ Այս նախագիծն իրականացնելիս մասնագետն օգտագործել է ճապոնական տանգո տիպի թուղթ, որը պատրաստվում է հատուկ պատվերով։ Պրոֆեսոր Նագաոկան երկար է սպասել այս ցուցահանդեսին։ Արդեն 4-րդ տարին է ցուցահանդեսի համադրող իր գործընկեր Իրմթրաուտ Շմիցի հետ միասին աշխատում է այս նախագծի իրականացման վրա։ Ինձ համար խաչքարը շատ կարևոր ու հետաքրքիր երևույթ է։ Այն խորհրդանշում է միաժամանակ և կյանքը, և մահը։ Ես տեսնում եմ դրանց մեջ կենս ուրախություն կյանքի հանդեպ։ Սա իրոք յուրահատուկ արվեստի ձև է։ Ես շահագրգռված եմ ներկայացնելու այս արվեստը ողջ աշխարհում։ Կունիտո Նագաոկան ծնվել է Ճապոնիայում, 20 տարի ապրել է Գերմանիայում։ Արվեստի պրոֆեսոր, նկարիչ և գրաֆիկայի մասնագետ է։ Այժմ դասավանդում է Կյոտոյի արվեստի դպրոցում։ 2003 թվականին Վենետիկի Բիենալեին մասնակցելիս այցելել է Սուրբ Ղազար կղզի և հենց այնտեղ էլ հայկական գրքերից մեկում տեսել է նորադուզի խաչքարերը։ Այդ օրվանից հասկացել է, որ օգտագործելով իր գիտելիքներն ու կարողությունները կկարողանա կենթանացնել և փաստագրել դրանց առաքելությունը և ցուցադրել դրանք ժամանակակից աշխարհին։ Սա արդեն 4-րդ տարին է, որ մենք Հայաստանում այս ծրագիրն ենք իրականացնում։ Արտատպում ենք նորադուզի և նորավանքի խաչքարերն իրենց բնական տեսքով։ Քարը չես կարող տեղափոխել և ցուցադրել, իսկ դրանք իրոք արվեստի բացառիկ նմուշներ են։ Մեր ծրագրի նպատակն է ցուցադրել հայկական խաչքարերը ողջ աշխարհին։ Ճապոնացին եկել այև մեր խաչքարը այս տեսքով մեզ ներկայացնում, այս արդեն շշմելու է, սա առաջին։ Երկրորդ, ես շատ կուզենայի, որ այս սովորեի, որտեվ մոտավորապես 15-20 տարվա չափ ես հեռապատկերներ եմ փորձում կոպի անել, բայց մեր իմացած տեխնիկայով, որը հիմա ես նայում եմ, ինքը ինչ-որ արել է, ես լրիվ ուրիշ աշխարհ, չգիտեմ, շատ կուզենայի սովորեի իրանից։ Ցուցահանդեսի ժամանակ մշակույթի փոխնախարար Արև Սամուելյանը հայտարարեց, որ Կունիտո Նագաոկայի ցանկությամբ այս աշխատանքները նվիրաբերվում են Հովանես Շարամբեյանի անվան ժողովրդական ստեղծագործության կենտրոնին։ Պրոֆեսոր Նագաոկան իր հերթին հուսով է, որ հաջորդ տարի այս թղթի խաչքարերը կկարողանա ցուցադրել Բեռլինում և Պոցդամում։ Մարինե Քոչարյան, Գևոր Կավակյան, Մշակութային ազդագիր։